Ալո։ Արդեն չեմ ասում ով է, որովհետև ինձ թվում է համարես գրանցած կլինես։ Զանգել եմ, որովհետև կարևոր բան կա ասելու։ Լսում եմ, բան ա եղել։ Երևի կմտածես, որ շատ եմ խառնվում ձեր անձնական հարցերին, բայց երկար եմ մտածել ու հասկացել եմ, որ կարևոր բան կա, որ դու պիտի իմանաս ու չգիտեմ էլ ոնց ասեմ քեզ։ Ոնց կա տենց ասա, ինչ ա եղել։ Շանթ, լսի, ինչքան հնարավոր է դու պիտի շուտ քայլեր անես, որովհետև հնարավոր է էլ Աշխենին չտեսնես։ Մի րոպե։ Այսինքն Ես քեզ բան եմ ասում, որ դրա մասին դեռ Աշխենը չգիտի, ու դրա մասին ես պատահական ծնողներից եմ լսել։ Աշխենին ուզում են երկրից դուրս հանեն։ Ոնց։ Երբ։ Չգիտեմ երբ, բայց ամեն ինչ անում են, որ քեզանից հեռու պահեն։ Այսօր Խոսրովի ծնողները տանը չեն լինելու, Խոսրովի հետ կապված գործ կա, քաղաքից դուրս են գնացել։ Ու ես ու Աշխենը տանը մենակ ենք լինելու։ Եթե քեզ հարմար է, արի, կխոսենք, կհասկանանք, թե ինչ ենք անելու։ Այսինքն առանց Աշխենի համաձայնության։ Շանթ ջան, այս տան մեջ ոչ ոքի կարծիքը հաշվի չեն առնում։ Եթե մի բան որոշում են, անում են։ Լավ էլ չեմ կարա երկար խոսամ։ Ես այս ամեն ինչը ասում եմ, որովհետև տեսնում եմ, թե Աշխենը քո համար ոնց է տանջվում։ Հասկացա։ Ահա։ Հիմա տեսնենք Աշխենին ինչքան ես սիրում։ Եթե սիրում ես, հաստատ կգաս։ Կգաս։ Ոնց որ բանտում լինեմ։ Ալո։ Աշխեն։ Ոնց ես։ Ոնց պետք է լինեմ, քեզանից հեռու սենյակումս փակված։ Գիտեմ, բայց այդ ամեն ինչը քո ձեռքերում է։ Դու գիտես, որ ես միշտ կամ պատրաստ եմ ամեն ինչի։ Շանտելի նույն բաներն ես ասում։ Ես քեզ հասկանում եմ, բայց հիմա տանը բոլորը այնքան զբաղված են ու տրամադրություն չունեն, որ Բան ա եղել։ Խոսրովը մի քիչ խնդիրներ ունի, բայց հիմա չեմ ուզում մանրամասնեմ։ Գիտեմ։ Պիտի սպասեմ։ Շանթ։ Բայց մի բան պիտի խնդրեմ քեզ։ Կանես։ Ինչ։ Մի բան միշտ կհիշես։ Սիրում եմ քեզ։ Ես էլ։ Սոնա ջան, հասկանում եմ։ Ու գիտեմ, որ ես վերջերս սկսել ես Արևին պաշտպանել, չգիտես ինչու։ Բայց ոնց կբացատրես այն, որ այդ աղջիկը անընդհատ հայտնվում է Խոսրովի կյանքում։ Հիմա էլ Խոսրովի գործով Արևին տարել են հարցաքննության։
չի, ված չի, արդեն դու ես ինձ անգում։ Տեսնենք։ Լսում եմ։ Զանգել եմ, որովհետև բան եմ մոռացել։ Մոռացել եմ շնորհակալություն հայտնեմ, որ այսքան օգնում ես մեզ։ Վա ինչ ես ասում, Շանթ ջան։ Ես ինչ անում եմ, Աշխենի համար եմ անում։ Գիտեմ, բայց էլ կարիք չկա։ Մնացածը արդեն գիտեմ ինչ կանեմ։ Հասկացա։ Հենց պետք լինեմ, գիտես։ Վստահ եմ, որ կօգնես։ Կօգնեմ։ Շատ լավ է, Շանթ ջան։ Ապրես։ Հիմա երկուսդ էլ իմ ձեռքի մեջ եք։ Երկուսդ էլ։ Ալո։ Ալո։ Արև Աշխենն է։ Բակուրի ու Խոսրովի քույրը։ Հա, լսում եմ Աշխեն ջան։ Դու ես այն օրը համարդ տվել։ Հա, հիշում եմ։ Ոնց ես։ Ուղղակի ասեցի զանգեմ։ Նորմալ է, հանգիստ երբ ուզում ես զանգի, ես եմ, չէ՞ քեզ ասել։ Արև մեկ էլ ուզում էի Խոսրովի մասին հարցնել։ Ուզում եմ դու ասես։ Իրոք ինքը ոչ մի բանի հետ կապ չունի։ Աշխեն ջան, ավելի քան վստահ եմ, որ ոչ մի բանի հետ կապ չունի։ Հույս ունենանք, որ շուտով տուն կգա։ Աշխեն ջան, դե որ զանգել ես, ես էլ քեզ հա մի խնդրանքով դիմեմ։ Եթե դժվար չի, կարող ես, երբ որ Խոսրովը տուն վերադառնա, ինձ գրել։ Ինչ։ Մենակ խնդրում եմ, իրեն ոչ մի բան մի ասա, ուղղակի եթե դժվար չի հենց տուն գա գրի ինձ։ Հանգիստ տեղի։ Այսօր հաստատ կիմանամ, ուզում ես, թե ամեն դեպքում իմ ասածնու գոյությունը քո համար այդքան էլ կարևոր չի։ Հատեղ ես։ Պապ ջան, մտա ոստիկանություն, ընդեղ չէր։ Հեռախոսն էլ անհասանելի է, երևի նստել է։ Դե կսպասենք։ Լավ։ Խոսրովին ոչ մի բան մի ասա, էլի։ Ամոթ չի, ուղղակի չեմ ուզում, որ իմանա։ Ես քեզ հասկացա։ Հասկանում ես, չէ, կներես, որ սենց։ Էլ ոչ մի բան մի ասա, Արև։ Ամեն դեպքում քեզ կարող եմ վստահեցնել, որ Խոսրովը չի խաբում։ Ու այդ վրաերթի հետ ոչ մի առնչություն չունի, անկեղծ ոչ մի կապ չունի։ Հետո ես մի բան եմ հասկացել։ Խոսրովը շատ անկեղծ ու մաքուր սիրտ ունի, ինքը երբեք չի խաբում։ Ճիշտ է, կոպիտ է մեկ-մեկ, բայց չի խաբում, երբեք չի խաբում։ Ու հետո եղել են նույնիսկ դեպքեր, որ ես վախեցել եմ իր կոպտությունից։ Բայց այդ որ չի խաբում հաստատ է ու միշտ է անկեղծ, այնպես որ կարող եք հանգիստ լինել, ես հավատում եմ իրան, հաստատ ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ լավ կվերջանա ու Խոսրովը կգա տուն։ Ես թե հնարավորություն ունենայի, ժամերով կկանգնեի ստեղ ու կլսեի, թե ոնց ես իմ մասին խոսում։
Վաղուց ես եկել։ Այդքան էլ չէ։ Ուղղակի հասցրեցի իմանամ, որ վախեցել ես ինձանից։ Ալո, Արև։ Բայց ես գիտեմ, դու քո հոգու խորքում վստահ ես, որ ես երբեք քեզ չեմ խաբել ու միշտ քո հետ ազնիվ եմ եղել։ Ու հիմա էլ։ Ալո։ Կարոտել էի քեզ։ Հա, տենց մի նայի, կարոտել էի։ Ու կարող է հիմա էլ ասես, որ խաբում եմ։ Արև։ Ալո։ Ով է Արև, հələ դուր։ Ալո։ Ես եմ։ Բուջուր։ Այնքան ուրախ եմ, որ քո ձայնը լսում եմ, չես պատկերացնի։ Դու միշտ պետք է ուրախ լինես, միշտ։ Ճիշտ է, ես զարմանում եմ, որ դու Արևին ես զանգել, բայց շատ ուրախ եմ, որ իմ համար այսքան անհանգստացող մարդ կա։ Խոսրով դու լավ ես։ Ես լավ եմ, ամեն ինչ նորմալ է, վերջ, փակվեց այս թեման։ Բուջուրա լացում ես։ Լսի, էլ հուզվել չկա, էլ լացել չկա, ասում եմ ամեն ինչ վերջացավ։ Հասկացա, վերջ։ Մամային կփոխանցես, որ հեռախոսս անջատվել է, թող չանհանգստանա, ես չեմ կարող իրան զանգեմ։ Թող իմանա, որ ամեն ինչ նորմալ է ու հանգիստ լինի։ Ես էլ ավտոս կվերցնեմ, կգամ, հիմա մոտս չի։ Կարևորը, որ ձայնդ լսեցի։ Հանգիստ եղի, անպայման կփոխանցեմ։ Լավ, դե պատժում եմ։ Ես էլ գրկում եմ։ Խոսրով, դու հիմա Արևի մոտ Ինչ։ լավ, ոչ մի բան։ Ես եկել եմ Արևի մոտ, ասեմ, որ ամեն ինչ նորմալ է, որ ամեն ինչ վերջացել է, կգամ տուն։ Հասկացա։ Դե լավ։ Լավ։ Այս մեկը սենց, ստեղ էլ կիսատ գործեր կան։ Մամ Խոսրովին բաց են թողել։ Ոնց։ Ով ասեց։ Ինքը նոր իր հետ էի խոսում։ Իրոք, բա ինչի չի զանգում։ Հեռախոսը անջատվել է։ Բա ոնց ես խոսացել հետը։ Մամ ուրիշի համարով զանգեց, ասեց, որ լավ է։ Դե մի հատ այդ ուրիշի համար է, ասա ես զանգեմ։ Մամա։ Ինչ է մամա, զանգի, դու զանգի մի հատ։ Շուտ արա։ Լավ, պապ, կարևորը դրսում է, կգա կխոսեմ։ Լավ։ Բայց գործը դեռ քննվում է։ Ամեն ինչ արվում է, դու հանգիստ եղի, պապ ջան։ Դուրս եկել պիտի միանգամից տուն գար։ Ես կապի կլինեմ, կխոսամ հետը ու քեզ տեղյակ կպահեմ, դու հանգիստ եղի։ Լավ, կզանգես։ Դու ավելի շուտ կզանգես, քան ինքը։ Լավ, պապ ջան։ Մամ ասում եմ ուրիշի համարով է զանգել ու ասեց, որ հետ չզանգենք, ինքը այդ մարդու հետ չի։ Բա չասեց երբ կգա։ Չէ, մամ, կարևորը որ արդեն դրսում է։ Բա Աստված իմ կարևոր այդ գյուղից դուրս գա, ուրիշ բան չեմ ուզում։ Միլենա, իմացար։
Ամեն ինչ շատ լավ լսեցի։ Ես այսօր անհանգստությունից ոչ մի բան չեմ կերել։ Կարող եմ մի բան ուտենք։ Փաստորեն ներգյուղում է, հա։ Ես գնամ մի բան պատրաստեմ։ Միլենա բաց են թողել, բայց ինչ-որ գործեր ունի։ Շուտով կգա։ Հուսանք, որ տենց կլինի տիկին Սեդա։ Հուսանք։ Հիմա չես նայելու աչքերիս մեջ։ Չես նայելու, որ հասկանաս, ստում եմ, թե ճիշտ եմ ասում։ Սպասի արև։ Նայի աչքերիս մեջ ու փորձի կարդաս։ Որովհետև ես վստահ եմ դու շատ ավելին կտենաս։ Ուրախ եմ, որ ամեն ինչ լավ ավարտ ունեցավ։ Լավ ես։ Այդ ամեն ինչը արդեն վերջացավ։ Չես հավատա, բայց ես այնքան ուրախ եմ, որ այդ իմ կյանքում եղավ։ Գիտեմ, հիմա կասես ինչի։ Ես այնքան բան հասկացա։ Այնքան մարդու ճանաչեցի։ Հասկացա, ովքեր են իրականում իմ կողքը, իսկ ովքեր ուղղակի խաղում են։ Արև, իրականում դու ինձ չհավատալու շատ պատճառներ ունեիր, բայց հավատացիր։ Խոսրով, ես ոչ մի բան չեմ արել, պետք չի ինձ անընդհատ շնորհակալություն հայտնել։ Իմ փոխարեն հաստատ յուրաքանչյուրը այդ կերպ կվարվեր։ Արել ես, Արև, ու ես ուրիշ պատճառ ունեմ քեզանից շնորհակալ լինելու։ Չէ, ոչ մի բան էլ չեմ արել, ոչ մի առանձնահատուկ բան։ Արել ես։ Դու ինձ հասցրել ես ճանաչել։ Ու գիտես, որ ես ռոմանտիկ չեմ, հեռու եմ այդ ամեն ինչից։ Բայց այս ժամանակի ընթացքում ես սկսել եմ զգալ բաներ, որ ինձ թվում այդ ռոմանտիկա է։ Ես չեմ հասկանում ինչի մասին ես խոսում։ Արև, ոնց կարար մարդու մտքով անցներ մի փոքր թղթի կտոր այդքան ժամանակ պահեր։ Դու երբեք չէիր կարա մտածեիր, որ այդ թղթի կտորը կարա մեզ պետք գա, կարա մեզ օգնի։ Այսինքն քո համար կարևոր է, չէ՞ եղել։ Ու ես սկսում եմ հասկանալ մի բան, որ շատ բաներ կան, որ մենք ուզում ենք խոսանք, արտահայտվենք, բայց ինչ պատճառներով այդ չենք անում։ Ճիշտ եմ, չէ՞։ Խոսրով, անկեղծ, այս ամեն ինչ հիմա կարևոր չի, կարևոր այն է, որ դու դուրս ես եկել, ու ես դրա համար շատ ուրախ եմ։ Ու դու անկախ ամեն ինչից լավ կարծիքի ես իմ մասին։ Սիրում եմ։ Սիրում եմ, երբ մարդի մասին լավ կարծիքի է լինում։ Սիրում եմ, երբ ժպտում ես, ծիծաղում։ Հա տենց մի նայի, անգամ սիրում եմ, երբ լացում ես։ Բայց չէ, դու ավելի լավ ամիշտ ժպտա, այդ քեզ ավելի շատ ես ազում։ Դու երևի գնաս արդեն։ Կգնամ։ Հիմա գնաս։ Հիմա Խոսրով։ Դուրս ես անում։ Չէ։ Ուղղակի քեզ տանը սպասողներ կան։ Ուղղակի բոլորը ուզում են քեզ վայրկյան առաջ հանդիպել։ Ես շատ արագ հասկացա դու ինչ ես ուզում ինձ ասես։ Մամատ, պապատ, քույրդ ու Պետք չի։ Ես հեսա կգնամ։ Լավ մնա։ Գնա։ Գնում եմ։
Պետք է որ սրա մեջ էլ մի քիչ լինի։ Պիտի որ հերիք։ Մնաց հետս գա։ Մնացած ամեն ինչ ես կանեմ։ Դե ես գնամ արդեն։ Գնա։ Բայց առանց մեքենա ես գնալու։ Նենց ես անհանգստանում իմ համար, հեսա սիրտս կպայթի։ Լավ, իսկականից հեսա կգնամ։ Գնամ ավտոս վերցնեմ ու ռոմանտիկ քշեմ։ Իսկ ինչի ռոմանտիկ։ Դե պատկերացրու։ Քշում եմ դեպի Երևան։ Ճիշտ է։ Ճանապարհին հիշում եմ, թե դու ոնց էիր Աշխենին պատմում իմ մասին։ Պտտվում եմ, հետ եմ գալիս։ Հետո գնում եմ, մի խուրձ ծաղիկներ եմ առնում ու գալիս եմ քո մոտ։ Հասկացա։ Գնա։ Ամենահետաքրքիրը հետոն է։ Անտոնիո Բանդերասի դեմքով մտնում եմ ներս։ Ծաղիկները ձեռքերիցս սենց ընկնում է, դու նայում ես ինձ ու սկսում ես մտածել։ Ու մտածում եմ, որ քեզնից պրծում չկա։ Այդքան բան։ Հա, ու եկել են, որ ծաղիկները խրցով չեն լինում, խոսրով, ծաղիկներին ավելի շատ փունջն է սազում։ Լավ, արև, իսկ եթե ավելի լուրջ ես զգացել եմ, որ դու ինձանից վախեցել ես։ Բայց հավատա, ես երբեք միտք չեմ ունեցել քեզ նեղացնելու կամ ցավացնելու։ Ես գիտեմ։ Գիտես, արև, այսքան մարդկանց մեջ մենակ դու էիր, որ ճանաչեցիր ինձ նենց ոնց կամ։ Չգիտեմ, ես իրականում նուրբ ու ռոմանտիկ չեմ, կարող մի քիչ կոպիտ եմ ու կոպիտ եմ եղել։ Դու երևի ես ընթացքում հասկացել ես, որ եթե ինչ-որ ռոմանտիկ բաներ սկսել եմ անել, ապա այդ էս վերջերում։ Ու ես ուրախ եմ, որ դու ինձ ճանաչել ես նենց ոնց կամ։ Չէ, դու էլի չես պատրաստվում գնաս։ Լավ, արի սենց պայմանավորվենք։ Ես քեզ մի հարց եմ տալիս, եթե դու ինձ չես խաբում ու պատասխանում ես ճիշտ, ես խոսք եմ տալիս հենց հիմա կգնամ։ Իսկ եթե սխալվեմ։ Կմնամ։ Ասա, լսում եմ։ Այ օրինակ կուզեիր, որ այս ամեն ինչը չլիներ ու մենք ավելի վաղ ճանաչեինք իրար ու ամեն ինչ ուրիշ ձև դասավորվեր։ Չէ, չէ Յուզի։ Դե ես մնում եմ ուրեմն։ Գնա։ Դու ինձ խաբում ես։ Բայց ես մեկը կգնամ, բայց իմացի, որ ես վստահ եմ ու գիտեմ, որ դու ինձ խաբում ես, արև։ Գնա։ Լավ մնա։ Աշխեն մի հատ հանգստացի, էլի։ Ինչ։ Ասում եմ, հանգստացի։ Քեզ թվում է կողքից չի երևում։ Աշխեն նենց տպավորություն է, ոնց որ փշերի վրա լինես։ Հանգիստ նստի, թեթ խմի, քո տանն ես, ամեն ինչ լավ է։ Հա, մի քանի օր տանից դուրս չես եկել, բայց դա էլ կանցնի, չէ՞։ Լավ եմ, Միլենա։ Ում ես խաբում։ Դու մենակ քեզ կողքից տեսնես, Աշխեն։ Միլենա, շնորհակալ եմ։ Ամեն կերպ փորձում ես ինձ օգնել։ Լավ դե, մեծ բան չի։
Այս տունը մենակ քո համար չի, որ բանտա դարձել։ Ես էլ իմ երիտասարդությունը, ուսումը, աշխատանք ստանալու հնարավորությունը ամեն ինչ թողել եմ հանուն Խոսրովի։ Ու դրա դիմաց ինչ եմ ստանում։ Տեսնում ես էլի, այս 4 պատերի մեջ նստած եմ։ Ես ու այս երեխեն։ Բայց հիմա գիտես ամենաշատը Աստծուց ինչ եմ ուզում։ Որ Խոսրովը շուտ տուն գա ու իմ կողքին լինի, որ ես վերջապես վայելեմ ամուսնացած կնոջ կարգավիճակը, այդ եմ ուզում։ Մի նեղվի, այդ երեխունն էլ լավ չի։ Հա, ճիշտ ես ասում։ Շուտով կամուսնանաս ու կհասկանաս, որ իրական երջանկությունը դեռ առջևում է։ Դու հիմա սիրում ես, չէ՞ Շանթին։ Որ ամուսնանաքը գիտես չէ ինչ երջանկություն է քեզ սպասվում։ Աշխեն, գիտես ամենամեծ երջանկությունը որն է։ Որ առավոտն արթնանում ես ու տեսնում ես, որ քո սիրած մարդը քո կողքին է։ Այդ։ Որ սենց խոսում ես, ինձ թվում է, որ ես նկարագրածդ կյանքը մենակ գրքերում եմ շարունակելու կարդալ։ Ու ինքս երբեք չեմ զգալու։ Վերջ, էլ մի շարունակի, հա։ Ես քեզ քանի անգամ եմ ասել, քո հաջողության հասնելու միակ բանաձևը դա ռիսկն է, համարձակությունը, հասկանում ես դու ինձ։ Եթե դու համարձակություն ունեցար, ամեն ինչ իր տեղը կընկնի։ Ու դա օրենք է, դրանից չես փախչի։ Երանի ես էլ քո նման համարձակ լինեի։ Լավ, շնորհակալ եմ թեյի համար։ Ես գնամ իմ սենյակ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գնա, քնի, հանգստացի։ Հիմար։ Շուտով քո բոլոր երազանքներն իրականություն կդարձնեմ։ Կես գիշերին բան չմնաց, այ մոխրոտիկ։ Շուտով շնորհակալություն ես հայտնելու։ Բայց իրական պատկերի համար պետք է Խոսրովն էլ ներկա լինի։ Ալո։ Զանգել եմ իմանամ ամեն ինչ ուժի մեջ է, չէ՞։ Դե հիմա բոլորը Խոսրովով են զբաղված։ Տանը հանգիստ է, ծնողներն էլ տանը չեն։ Լավ, գալիս եմ։ Սեդա ջան, հանգստացի։ Ասում եմ, չէ՞, ամեն ինչ լավ է։ Արշակ, հեշտ ես ասում։ Սեդա գրելա, որ լավ է։ Ուզում է ընկերների հետ մնա։ Վաղը կգա, քո աչքով կտեսնես։ Ախր ոնց անհանգիստ չլինեմ։ Մինչև իմ երեխան տուն չմտնի, ես չեմ կարող հանգիստ լինեմ։ Ես ամեն ինչ հասկանում եմ, որ իմ երեխան մեղավոր չի, Խոսրովը անմեղ է, որ ոչ մեկ չի տուժե Խոսրովի պատճառով,
Բայց ես մի բան եմ հասկանում, որ հենց հիմա Խոսրովը գյուղում է։ Վայ, այդ գյուղը։ Հենց մեր ընտանիքի հետ պետքա կապ լիներ։ Բակուրս ընդ է աշխատում է, Խոսրովս էլ այդ աղջկա հետ կապնվել է, այդ գյուղում է այդ աղջիկը։ Հիմա էլ էս դեպքը ամեն ինչ այդ գյուղի հետ է կապված։ Սեդա, մի մոռացի, որ այդ աղջիկն էլ է հենց այդ գյուղից, որ հիմա մեր տանն է ապրում ու երեխայի է սպասում։ Բայց այդ ամենի հեղինակը ես չեմ, չէ՞։ Խոսրովը մեզ դեմ չի գնացել։ Սրտովը դա չէ, ամուսնացել է այդ աղջկա հետ։ Բայց ոնց որ տեսնում եմ, այդ դեր չի խաղում, ոնց որ վատ հարևաններ լինեն։ Ես կուր չեմ, ես ամեն ինչ էլ տեսնում եմ, ուղղակի չեմ բարձրաձայնում։ Չեմ հասկանում, թե այդ աղջիկը ինչ դեր ունի Խոսրովի կյանքում։ Բայց մեկ էլ մտածում եմ, միգուցե սխալ արեցինք։ Պետք չէր ստիպել։ Արշակ, հիմա էլ դու։ Այդ աղջիկը ինչ մեղավոր է։ Որ մի աղջիկը կդիմանար Խոսրովի արկածներին, ինքդ մտածի։ Լռում է, համբերում է, զսպում է, եթե պահիտակ ինչ-որ պորտկումներ է ունենում, իրան էլ պետք է հասկանալ։ Բոլորի համբերությունն էլ սահման ունի։ Գնան մոտը, թե չէ հիմա պատկերացնում եմ, իրան պատե տալիս։ Ես հասկանում եմ։ Ես ինքս եմ ասել, եթե երեխա կա, պետք է պատասխանատվություն կրել։ Բայց սա ընտանիք չի։ Դուք էլ չեք քնում, տիկին Սեդա։ Չէ։ Մտածեցի կարող է Խոսրովը զանգելա քեզ։ Կզարմանայի, որ ինձ զանգեր։ Միլենա, ամենակարևորը, որ Խոսրովին բաց են թողել, որ ինքը մեղք չունի, ու ինքը ազատության մեջ է։ Հիմա դա է կարևոր, որ քո ամուսինը շուտով գալու է տուն։ Շատ ուրախ եմ, տիկին Սեդա։ Ուղղակի երջանիկ եմ, որ Խոսրովը վերջապես ազատության մեջ է։ Իսկ թե ինչի տուն չի եկել, դա հեչ կարևոր չի, չէ՞։ Դե մենք բոլորս պետք է ուրախ ու երջանիկ լինենք, որ Խոսրովն ազատության մեջ է։ Խոսրովը սիրում է, չէ՞, ազատություն։ Դե հո չէր գալու ձեր կամ իմ կողքին նստեր։ Միլենա, մտածում ես ինչ ես խոսում։ Նման բաներ էլ չխոսես։ Տիկին Սեդա, հոգնած եմ, ուզում եմ քնեմ հանգստանամ։ Դուք չեք ուզում։ Դուք էլ լավ գիտեք, որ այսօր Խոսրովը տուն չի գալու։ Ավելի լավ է չսպասեք։ Գնամ պարկեմ։ Ախպերս մի հատ էլ լցրա էլի։ Մեկ էլ որ խնդրեմ հեռախոսդ կտաս մի հատ SMS գրեմ։ Խնդիր չկա, ախպերս։ Մերսի ախպերս։ Մի հատ էլ լցնենք էլի։
Շանթ հիշի։ Եթե ինչ, Աշխենին չես ասում, որ ես եմ այս ամեն ինչը կազմակերպել, հասկացար։ Ես չեմ ուզում այս պատմության մեջ տուժող լինեմ։ Ես ընդամենը ուզում եմ օգնեմ ձեզ, չեմ ուզում այս ամեն ինչը իմ գլխին ջարդվի։ Եթե ինչ, ես այս խաղից դուրս եմ, հասկացար, ես այս խաղի մեջ չկամ։ Դեռ չսկսած արդեն խաղից դուրս ես։ Լավ չի։ Ես ընդամենը զգուշացնում եմ։ Ժամանակ ես կորցնում։ Ինչի ես կամած խոսում։ Տանը մենակ չեք։ Չէ, մենակ ենք։ Ուղղակի ցածր եմ խոսում, որ Աշխենը ժամանակից շուտ չլսի։ Ու նայի։ Ես ուղղակի առաջարկել եմ, որ դու ես կազմակերպել, հասկացանք իրար։ Ու հանկարծ Աշխենին չասես, որ ասել եմ, որ իր համար տոմսեր են առել։ Արի։ Շանթ,